Ձեռք բերեք իտալական եւ գերմանական նորաոճ պաստառների նշված տեսականին իդեալ համակարգից ամանորյա հատուկ գներով։ Մեկ հատը սկսած ընդամենը 3900 դրամից։ Եվ այսպես Ռուսաստանը քննարկում է Ադրբեջանի միջոցով պարարտանյութեր մատակարարելու հնարավորությունը դեպի Հայաստան, այս մասին հայտարարել է Ռուսաստանի փոխվարչապետը Ալեքսեյ Հովերչուկը, նաև նշել է, որ Մոսկվան ու Երևանը քննարկում են նաև հակառակ ուղղությամբ բեռներ ուղարկելու հնարավորությունը։ Մենք նաև խոսում ենք Հայաստանից Ռուսաստան Ադրբեջանի միջոցով հակադարձ փոխադրումների ապահովման մասին։ Սրանք ձեռքբերումներ են, որոնք մինչև վերջերս անհավանական էին թվում, ասել է Հովերչուկը։ Իսկ Ռուսաստանի Վոլգոգրադի մարզից բեռնատար գնացքով Հայաստան է ուղարկվել հացահատիկի առաջին խմբականակը, ցորենի վագոնները մեկնել են Վոլգոգրադի մարզի Գլեմինսկայա կայարանից, դրանք Ադրբեջանի տարածքով կհասցնեն Երևանի կայարան։ Առաջին խմբականակը բաղկացած է 8 հացահատիկային վագոնից։ Մինչև 2025 թվականի վերջը նախատեսվում է Հայաստան առաքել ընդհանուր առմամբ ավելի քան 2000 տոննա ցորեն, 30 հացահատիկային վագոն։ Ադրբեջանով Հայաստան բեռների տարանցումը վերսկսելու որոշումից հետո հասանելի է դարձել նաև նոր լոգիստիկ ծառայություններ։ Նման երկաթուղային փոխադրումները հնարավոր են դարձել 1990-ական թվականներից ի վեր առաջին անգամ։ Ռուսական ցորենից առաջ էլ նոյեմբերին Ադրբեջանի տարածքով Հայաստան առաքվեց ղազախական ցորենը։ Հայաստանը նաև Ադրբեջանից է գնումներ իրականացրել։ Ադրբեջանական Սոկար ընկերության բենզինով բեռնված 22 վագոններով գնացքը Ադրբեջանից եկել է Հայաստան, այն արդեն վաճառվում է։ Ադրբեջանական բենզինը 440 դրամով է իրացվում Run Oil-ի բենզալցակայաններում։ Ազատությանը փոխանցել է ադրբեջանական բենզինը գնաց Megatrade ընկերության տնօրենը։ Կարեն Հայրյանի խոսքով իրենց առաջարկած բենզինը էականորեն էժան է, քանի որ պրեմիում բենզինի ներկայիս շուկայական գինը 520 դրամ է։ Ադրբեջանական նավթամթերքի առաքման մասին Հայաստանի կառավարությունը նշել էր նոյեմբերի 28-ին Գաբալայում երկու երկրների փոխվարչապետներ Մեհեր Գրիգորյանի եւ Շահին Մուսթաֆայևի հանդիպման ժամանակ ձեռք էր բերվել պայմանավորվածություն, որի համաձայն Հայաստանին է մատակարարվում 22 վագոն բենզին։ Նախաձեռնությունը առանձնապես կարևոր է նաև երկու երկրների միջև փոխվստահության, ամրապնդման եւ խաղաղության օրակարգի առաջմղման համատեքստում, ասվում էր հաղորդագրությունում։ Թերևս սա ոչ միայն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված խաղաղությունից հետո, այլև առհասարակ անկախությունից հետո Հայաստանի եւ Ադրբեջանի միջև առաջին առևտրատնտեսական գործարքն է, ավելի վաղ նշել էր էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Ադրբեջանից Հայաստան ուղարկված բենզինի առաջին խմբականակի տարանցման համար Վրաստանը գումար չի կանձել իբրև ժեստ ուղղված խաղաղության գործընթացին։ Թուրքիայի խոշորագույն Turkish Airlines ազգային ավիափոխադրողն էլ 2026 թվականի մարտի 11-ից սկսելու է չվերթեր իրականացնել Ստամբուլ-Երևան-Ստամբուլ երթուղով, հայտնել է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման թուրքական հատուկ բանագնաց Սերդար Քլչը։ Նա սա որակել է եւս մեկ քայլ առաջ։ Չվերթերը կլինեն ամենօրյա։ Bloomberg-ը ավելի վաղ գրել էր, որ Անկարայում այս որոշումը կայացրել են մի շրջանում, երբ ակտիվացել են ջանքերը հարևան երկրի հետ հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ տասնամյակների թշնամանքից հետո։ Ամերիկյան պարբերականը ընդգծել էր, որ Երևանը եւ Անկարան նոր թափ են հաղորդել հարաբերությունների բարելավմանը, հիմնվելով ԱՄՆ-ի միջնորդությամբ իրականություն դարձած խաղաղության համաձայնագրի վրա, որը կնքվել է Հայաստանի եւ Թուրքիայի դաշնակից Ադրբեջանի միջև։ Հիշեցնեմ, Վաշինգտոնյան գագաթնաժողովից հետո էլ Երևան այցելեց Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ Սերդար Քլչը։ Բանակցությունների արդյունքներով հայտարարվել էր նաեւ, որ կողմերը համաձայնել են իրականացնել անհրաժեշտ աշխատանքներ 2026-ի ամռանից տարբեր ուղղություններով թռիչքներ սկսելու համար։ Միաժամանակ բանակցություններից հետո թուրքական կողմը ընդգծել էր, որ հարաբերությունները կկարգավորվեն, երբ Հայաստանը եւ Ադրբեջանը վերջնական ստորագրեն նախաստորագրված խաղաղության պայմանագիրը։ Անկարան ակնկալում է, որ դա տեղի կունենա հաջորդ տարվա առաջին կեսին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ քաղաքացիական պայմանագրի համաժողովում խոսել էր առաջիկայում Թուրքիայի հետ սահմանը բացելու հնարավորության մասին, նշելով. Թուրքիայի հետ մեր ակտիվ երկխոսությունը վստահություն է տալիս, որ մենք առաջիկայում կունենանք նաեւ ցամաքային տրանսպորտային հաղորդակցություն Թուրքիայի, այսպիսով նաեւ Եվրոպական միության հետ, ասել էր վարչապետը։ Հետո Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը դեսպանների 16-րդ համաժողովում ելույթ ունեցավ, նշեց, առաջ է մղում Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացը Ադրբեջանի հետ համակարգված ու երկխոսության միջոցով։ Էրդողանը ընդգծել է, որ Հարավային Կովկասը, որը տարիներ շարունակ մնացել է կայուն խաղաղություն չունեցող տարածաշրջան, այժմ ապրում է պատմական պահ։ Նրա խոսքով Ադրբեջանը եւ Հայաստանը ավելի քան երբևէ մոտ են խաղաղության պայմանագրի ստորագրմանը։ Այս գործընթացին զուգահեռ
Այդուհանդերձ մենք նաև առաջ ենք մղում մեր քայլերը Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու համար, պահպանելով մշտական երկխոսություն Ադրբեջանի հետ։ Աստծո օգնությամբ արդեն հաջորդ տարվա սկզբին կձեռնարկվեն որոշ խորհրդանշական քայլեր, ասել էր Էրդողանը։ Եվ օրերս էլ Հայաստանում ԱՄՆ դեսպան Քրիստինա Քվինն էր նշել, որ Թուրքիան Թրամփի ուղու TRIP-ի տեսլականի կարևոր տարր է։ Սա իսկապես ազդեցիկ նախագիծ կդառնա, եթե օգտագործվի երկաթուղու այն հատվածը, որը Նախիջևանով անցնում է, վերադառնում է Հայաստանով, Շիրակով, Կարսով դեպի Թուրքիա եւ այնտեղից ուր էլ որ գնա, քանզի Թուրքիան բավականին զարգացած երկաթուղային ցանց ունի։ Դեսպանը հայտնել էր, որ ԱՄՆ-ն այս հարցով ուղիղ աշխատում է Թուրքիայի հետ, հավելելով, որ Հայաստանը ևս աշխատանքներ է իրականացնում Թուրքիայի հետ, փորձելով իրականացնել բոլոր անհրաժեշտ քայլերը այդ տեսլականը իրականացնելու համար։ Այսպիսով ստեղծելով անվտանգ ապահով ճանապարհ թե հյուսիսում, թե հարավում, որը կանցնի Նախիջևանով, ապա Հայաստանով դեպի Գյումրի եւ Թուրքիայի Կարսնահանգ, կբացվի տարանցիկ ճանապարհ, որն արևելքը կկապի արևմուտքին եւ հակառակը, ինչից կօգտվեն գրեթե բոլոր երկրները, որտեղով կանցնի այդ ճանապարհը։ Եվ ես կասեի, որ Հայաստանը թերևս ավելի շատ կօգտվի, քան մյուսները, քանզի վերջին 30 տարուց ավելի Հայաստանի արևելյան եւ արևմտյան սահմանները փակ են եղել։ Իդեպ 2026 թվականի հունվար-փետրվարին Հայաստանի այցելելու ԱՄՆ մեծ պատվիրակություն բարձրաստիճան պաշտոնյայի առաջնորդությամբ ըստ ամենայնի ներկա գտնվելու TRIP-ի հիմնարկեքին։ Այս մասին հայտնել է Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանը, հավելելով, որ այս պահին ԱՄՆ հատուկ ծառայությունները Երևանում աշխատում են այդ պաշտոնյայի այցի անվտանգության ապահովման ու տեխնիկական հարցերի վրա։ Ըստ մամուլում տարածված տեղեկությունների խոսքը Միացյալ Նահանգների փոխնախագահ J.D. Vance-ի Հայաստան այցի մասին է։ Եվ այժմ զրուցելու եմ Գեղարդ գիտավերլուծական հիմնադրամի փորձագետ Վահրամ Հովհաննիսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Հովհաննիսյան, նախ սկսենք այս բեռնափոխադրումներից, երբ Ադրբեջանը հանեց այդ սահմանափակումները եւ այլն։ Ես առաջին հարցը այսպեսին է, բենզինը եկավ ղազախական ցորենի, ռուսական ցորենը երևի այսօր վաղը արդեն կհասնի տեղ։ Սա տնտեսական գործարք է, թե քաղաքական։ Շնորհակալություն հրավերի համար։ Այստեղ զարմանալու կարծես ոչինչ չկա օգոստոսի 8-ից հետո, որովհետև Հայաստանը ըստ էության քաղցրացել է հատկապես Ռուսաստանի համար, ինչպես նաև մյուս երկրների համար, որոնք Հայաստանին նախկինում այդ աչքերով չեն նայել։ Ինչու՞մն է խնդիրը։ Նախկինում մենք տեսել ենք մի իրավիճակ, երբ որ Հայաստանը ինչ որ բան չանելու համար պատժվել է այս կամ այն կողմից, եւ մենք նախանձով ենք նայել Ադրբեջանի վարած արտաքին քաղաքականությունը, որը տարբեր թևերի հետ աշխատելով կարողացել է օգուտներ կորզել։ Եվ հիմա տեսնում ենք, որ փաստորեն բալանսավորված արտաքին քաղաքականությունը, դիվերսիֆիկացիան իր օգուտները տալիս է եւ Հայաստանը դառնում է հետաքրքիր ուղղություն։ Այստեղ իհարկե կա քաղաքական եւ տնտեսական բաղադրիչը, առաջին պլանում իհարկե քաղաքականն է հետագա տնտեսական օգուտների առումով։ Այսինքն կորցնել այս պահին Հայաստանի շուրջ այդ արևմտյան հետաքրքրությունը բաց թողնել ձեռքից Ռուսաստանը բնականաբար չի պատրաստվում եւ երբեք չի պատրաստվելու ինքը հրաժարվել առաջիկայում աշխարհակաղակական մեծ տեղաշարժերի կենտրոն դարձող այս տարածաշրջանից։ Շատ լավ, ես մի շարք դիտարկումների հանդիպեցի, օրինակ, այդ թվում եւ քաղաքական եւ տնտեսական համայնքներից, որոնք ասում են, չէ, այս ամենը մեր տնտեսության վրա ոչ մի ազդեցություն չի ունենալու, սրանք ընդհանրապես այդ ֆիկտիվ խաղաղությանը որոշակիորեն քաղաքական շղարշ հաղորդելու գործընթացներ են։ Տեսեք, եթե մենք նայում ենք հասարակական դիտանկյունից, այստեղ իհարկե կան էմոցիոնալ տրամադրություններ, որոշակի տպավորություն, դեռ գուցե կա նաև իշխանությունների մեղավորությունը ռազմավարական հաղորդակցության թերացման պատճառով հասարակության հետ, կա նաև հիբրիդային այն արշավը, որը իրականացվում է Հայաստանի հայ ժողովրդի հանդեպ, այս ամեն ինչը պետք է ուղղակի կառավարել, բայց այստեղ շեշտ եմ առաջին պլանում քաղաքականն է, այսինքն Հայաստանի նշանակությունն է մեծացել։ Մեզ մոտ մի այնպիսի տպավորություն է միշտ եղել, որ կարևոր որոշումները կայացվում են վերևներում, դրսերում եւ այլն տարբեր երկրներում, բայց իհարկե դրա մեջ կա որոշակի ճշմարտություն, բայց կարևոր է տեսնել, թե այդ որոշումները ինչի հիման վրա են կայացվում, այսինքն որոշում կայացնելուց ուսումնասիրվում է դրա հետագա ընթացքը, տվյալ դեպքում որքանով Հայաստանը կարող է իրեն դրսևորել որպես պետություն, որքանով է հայ հասարակությունը կազմակերպված, որքանով է Հայաստանի իշխանությունները կարողանում կառավարել այս պետությունը եւ դրանով է Հայաստանը որպես պետություն դառնում հետաքրքիր
որևէ բևեռի կամ ինչ-որ կարողունակ ուժերի համար։ Մենք այդ պրոցեսները մեր աչքի առաջ տեսել ենք, վերջին ամենաթարմ օրինակը Թրամփի այն հայտարարությունները Հունգարիայի մասին, որ Օրբանը շատ լավ ղեկավար է, նա կարողանում է լավ կառավարել այդ երկիրը։ Եվ լեզու գտնել Ռուսաստանի հետ։ Այո, այսինքն որոշում կայացնողները շատ ժամանակ ուսումնասիրում են թե տվյալ երկիրը որքանով է, ինչպես ասում են, պայմանագրունակ, այդ կարգավիճակը որքանով է հասարակություն, ինչքանով է կազմակերպված եւ այլն։ Եվ հիմա քանի որ մենք տեսնում ենք, որ Հայաստանի հետ Միացյալ Նահանգները ինչ մակարդակով է համագործակցում, եվրոպական երկրները ինչպես են իրենց վերաբերմունք Հայաստանի նկատմամբ ինչպես են դրսևորում, ու նաեւ Ռուսաստանի արդեն մեծացող հետաքրքրությունը Հայաստանի նկատմամբ նշանակում է ինչ որ բան լավ է ամեն դեպքում, մտահոգություններ իհարկե կարող են լինել, բայց պետք է շեշտը դնել տեմպը չթուլացնելու վրա։ Այսինքն գտնել այս ընթացքում ինչ բացթողումներ են եղել, ինչն է մեզ դանդաղեցրել ներքին կյանքում, շատ կարևոր հանգամանք է ներքին կյանքում կազմակերպելը, մարտահրավերները զսպելը, հնարավոր ռիսկերը չեզոքացնելը, որպեսզի շարունակվի այդ Հայաստանի նկատմամբ մեծացող հետաքրքրությունը շարունակի իր հետագա արդյունքները ապահովել։ Տնտեսական կլինի, քաղաքական կլինի, ռազմական կլինի եւ այլն։ Այստեղ ուղղակի զուտ որևէ ապրանքի ներմուծման հարց չէ։ Մեկ այլ տեսանկյունից եթե նայենք, շեշտում է, չէ, խոսում է Հայաստանը ռազմական Ադրբեջանի ռազմական բյուջեին գումար է հատկացրել։ Ես այլ տեսանկյունից կասեմ, Հայաստանը այնքան փող ունի, որ կարող է Ադրբեջանին փող տալ։ Վճարել ինչ-որ բանի դիմաց։ Եթե այդ տրամաբանությամբ են գնում, որ Ադրբեջանից բենզին են գնել, ուրեմն փող են դրել Ադրբեջանի զինված ուժերի մեջ, ապա մի րոպե Հայաստան-Ռուսաստան առևտրաշրջանառության դեպքում դա նշանակում է, որ Հայաստանը փող է դրել Ռուսաստանի ռազմաարդյունաբերության մեջ, Ռուսաստանը այդ ռազմաարդյունաբերության արգասիքները տվել է Ադրբեջան, որն էլ կիրառվել է մեր դեմ։ Շատ ճիշտ դիտարկում է, ես պիտի շարունակեի, որ ոչ մի երաշխիք չկա, որ մենք այլ երկրներից, թեկուզ արևմտյան երկրներից որևէ ապրանք ձեռք բերելուց այնտեղ ադրբեջանական հումքի մաս չկա եւ որը վերջնարդյունքում չի գնում, որտեղ եվրոպական երկրների մեծ մասը սնվում են հենց ադրբեջանական էներգակիրներով։ Սա պետք է ֆիքսել։ Այստեղ կարող է շեշտ դնել այն հանգամանքի վրա, որ Հայաստանում ունենա այնքան հզորություն, այնքան տնտեսական արդյունքներ, այնքան փող, որ գնի նրանից ումից կուզի։ Դե այդ շարքից է, որ այս բենզինի մասով օրինակ ասում են հայկվեներ կարծես ասում է եթե օգտագործեք ադրբեջանական բենզին, ձեր մեքենայի շարժիչը մի երկու օրում կվնասվի, մի $4000 ծախս է կանելու։ Այդտեղ նաև գուցե հաջորդ տեղեկությունը կլինի այս շրջանակներից, որ եթե բենզին խմեք ադրբեջանական, կարող մեռնեք, օրինակ, հա։ Լավ, անցնենք մեկնաբանելու էլ չեն այդ պնդումները։ Այստեղ պետք է մենք ուշադիր նայենք այն մակարդակին, որը դրսևորում են պետությունների միջև հարաբերությունների առումով, այսինքն շեշտեցի էմոցիոնալ դաշտ իհարկե կա, բայց այստեղ խոսքը պետությունների միջև համագործակցության եւ այդ պետությունների հետագա համակեցության մասին է խոսքը։ Մենք շատ վաղ է խոսել հասարակությունների, օրինակ հայ-թուրքական, հայ-ադրբեջանական եւ այլն։ Այստեղ խոսքը Հայաստան-Ադրբեջան, Հայաստան-Թուրքիա եւ Հայաստան մյուս երկրներ հարաբերությունների մասին է, որտեղ կարևորը ամենակարևորը Հայաստանի Հանրապետություն բառերն են։ Թուրքիայի մասով, հա։ Տեսեք, Էրդողանը ասաց, որ խորհրդանշական ինչ-որ քայլեր կլինեն հեսա տարվա սկզբին, այս ավիահաղորդակցության մասին հայտարարությունը եղավ, Ամերիկայի դեսպանը ասաց, որ Ամերիկան առանձին այս օրակարգով աշխատում է Թուրքիայի հետ, Երևանն աշխատում է Անկարայի հետ, Թուրքիան միաժամանակ նշում է այդ խաղաղության պայմանագրի վերջնական ստորագրման անհրաժեշտությունը, այսպես ասենք, լիակատար ապաշրջափակման համար, դե պարզ է, որ նաև TTIP կենսունակության համար անհրաժեշտ է, որպես այս սահմանը ի վերջո բացվի, հա, նաև Թուրքիայի հետ։ Այդ լավատեսության հիմքը ո՞րն է, որ ի վերջո բացվելու է, որովհետև եթե հղվում ենք Թուրքիային, որը ասում է համակարգում ենք Ադրբեջանի հետ եւ մինչեւ չստորագրվի այդ պայմանագիրը, չի բացվելու լիարժեք։ Ադրբեջանն էլ ասում է մինչեւ սահմանադրության մեջ իբր մեր համար խնդրահարույց կետերը չհանվեն, չի ստորագրվելու, հա։ Սրանք process-ներ են, որ մենք ուզենանք էլ, ինչպես ընդդիմությունը ասում է, Հայաստանը ամեն ինչ զիջում է։ Եթե Հայաստանը այսօր որոշի ամեն ինչ զիջել, միևնույն է չի կարող դա իրականացնել վաղը, հա։ Այսինքն սրանք երկարատև գործընթացներ են։ Ի վերջո այս խորհրդանշական քայլերը եւ այլն, ինչպես
ինչպես են փոխելու այդ իրավիճակը եւ այս trip-ի նաեւ համատեքստում ինչպես է այն սկսելու, այսպես ասենք, առարկանալ, կենսունակ լինել, որ մենք էլ մեր աչքով տեսնենք, որ ինչ-որ մի բան է տեղի ունենում, այդ թղթերից վերածվել է գործի։ Ի սկզբանե շեշտեմ, որ Ադրբեջանը շարունակում է հետաքրքրված չլինել Հայաստանի հետ խաղաղությամբ, նա պարտադրված է այս բանին, ինչ էլ որ անում է, պարտադրված է։ Սա պետք է ընդունել իգիտություն ու անել դրանից բխող հետևությունները, քանի որ Ադրբեջանը փորձելու է օգտվել հարմար առիթից այն հետաձգելու, այդ process-ը կասեցնելու համար։ Դա մեկ, երկրորդը Թուրքիայի հետ կապված։ Թուրքիան Հայաստանը կարևոր է, հետաքրքիր է նաև Թուրքիայի համար։ Ի սկզբանե թեկուզ պատմական տվյալները ուսումնասիրում եք, տեսնում եք, որ Հայաստանը առանձնապես Թուրքիան Հայաստանի Հանրապետության գոյության դեմ որևէ խնդիր չունի։ Այդ նման խնդիր ունի Ռուսաստանը եւ դա իրականացնում է Ադրբեջանի ձեռամբ։ Միութենական պետության մեջ միավորվելու տեսքով ԽՍՀՄ-2 եւ այլն։ Բայց Թուրքիայի դեպքում ճիշտ է կան մեծ շահեր, նպատակներ, ռազմավարություններ, բայց այս պահին Թուրքիայի համար իրավիճակը հետեւյալն է։ Ունի ռիսկեր, որոնք շարունակում են աճել, այդ թվում միջերկրական ծովում, Սիրիայում, Իրաքում, քրդական պետության ստեղծման հետ կապված շատ լուրջ մտահոգություններ կան այսօր Թուրքիայում, եւ այդ ամենը դրդում է Թուրքիային իր արևելյան սահմանների համար տեսնել մի ապահով տարածաշրջան իդեմս Հայաստանի Հանրապետության եւ համագործակցել այն Հայաստանի Հանրապետության հետ, որը չի սպառնա Թուրքիայի տարածքային ամբողջականությունը։ Մենք Թուրքիային հայտարարել ենք թշնամի պատմական իրադարձությունների բերումով, բայց Թուրքիայի ներսում կա կարծիք, որ Հայաստանն է թշնամի այն առումով, որ Հայաստանը եթե մի քիչ էլ ուժեղանա, կարող է Թուրքիայի տարածքային ամբողջականության համար սպառնալիք դառնալ եւ այդ զգացողությունը թուրք հասարակության շրջանում մեծանում է քրդական գործոնի ակտիվացմանը զուգահեռ եւ այստեղ երկրքին երկու պետությունների միջև համագործակցություն է առաջ մղվում եւ փորձում է Թուրքիան Հայաստանի հետ կառուցել այնպիսի հարաբերություններ, որոնք կապահովագրեն Թուրքիայի արևելյան սահմանները։ Ինչու է Հայաստանը կարևոր այստեղ Թուրքիայի համար, որովհետեւ Թուրքիան այս հարցում շատ դաշնակիցներ չունի առանձնապես, այդ թվում Ադրբեջանը, երբ որ Թուրքիան փորձում է իր գործողությունները Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման շրջանակներում համաձայնեցնել Ադրբեջանի հետ, նա այսպես ասած լավ օրից չի դա անում, նա ստիպված է, որովհետեւ Ադրբեջանը Թուրքիայում թուրքական կապիտալի մեջ, թուրքական տնտեսությունում մնացած քաղաքական հասարակական կյանքում լուրջ ազդեցություն ունի, թե էներգակիրների տեսքով, թե ժողովրդական քվեների տեսքով ու ֆինանսի շատ մեծ ծավալներ են հասնում ադրբեջանական ներդրումները Թուրքիայում եւ դրանք սովորաբար մեծանում են նախընտրական շրջաններում աջակցելով իշխող ուժին կամ նույնիսկ ընդդիմադիր գործիչներին ֆինանսավորման տեսքով։ Մենք այս վերջին 30-35 տարվա պատմության մեջ տեսել ենք իրավիճակներ, երբ որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման այն ամենահնարավոր իրավիճակում Ադրբեջանից հնչել են կոշտ հայտարարություններ, Թուրքիայի հասցեին ուղղված մեղադրանքներ, ծորակները փակելու տեսքով դա Ալիևի խոսքերն էին, Թուրքիայի տարածքում ադրբեջանական ցույցերի կազմակերպման տեսքով եւ դրանք խափանել են այդ գործընթացը Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման եւ դրա համար հիմա ստիպված է Թուրքիան ինչ որ գործողություններ համաձայնեցնում Ադրբեջանի հետ։ Բայց օրինակ իսրայելական գործոնը եթե այստեղ մեջ բերենք այս հարցում քրդական պետության ստեղծման հետ կապված Թուրքիան շատ լավ գիտի, որ Ադրբեջանը իր դաշնակիցը չէ, նույնիսկ հակառակորդն է, որովհետև տեղեկություններ կան, որ Ադրբեջանը նույնիսկ քրդական ուժերին զենք է մատակարարել։ Իսրայելի շատ կարևոր դաշնակիցն է, եթե ոչ ամենակարևորը, թե այս տարածաշրջանում, թե ընդհանրապես սիրիական գործողությունների առաջիկա սպասվող լարվածությունների ֆոնին Ադրբեջանը կարող է կարևոր դերակատարում ունենալ։ Վերջերս Ադրբեջանում Թուրքիան եւ Իսրայելը փորձեցին որոշակի համաձայնությունների գալ, որպես միջնորդ էր Ադրբեջանի դիտարկում, բայց կարծես չի ստացվել եւ լարվածությունը շարունակվում է։ Հիմա վերջին օրերին նաեւ միջերկրական ծովի տիրույթ է տեղափոխվում, ինչի մասին ավելի վաղ կանխատեսվել էր Կիպրոսի, Հյուսիսային Կիպրոսի հետ կապված տեսեք, Իսրայել-Թուրքիա հակասությունները շարունակում են սրվել եւ այդտեղ Ադրբեջանը կարևոր դերակատարում ունի, ուստի Թուրքիան փորձելու է գոնե Հայաստանի տեսքով երաշխավորել իր արևելյան սահմանների անվտանգությունը, որտեղ Ադրբեջանի հարցում նա այդ երաշխիքները չունի։
Իսկ ինչ է սպասվելու Սիրիայում։ Սիրիայում այսպես տեղ ունենում կառավարական ուժերի այսպես պետական կազմավորման վերջնական ինստիտուտների ձևավորումը, սակայն այնտեղ կա Սիրիայի հյուսիսարևմտյան ինքնավար շրջանը քրդական, Ռոժավա է կոչվում։ Հիմա փորձում են համատեղ կառավարություն ձևավորել, բայց դեմոկրատական ուժեր կոչված։ Այո, SDF քրդական ուժերը չեն համաձայնվում դրան, պահանջում են ինքնուրույն ինքնավարություն, սեփական զինված ուժեր, սեփական կառավարում այդ տարածքի, բայց այստեղ խնդիրը իսրայելական այն երկարաժամկետ ռազմավարությունն է, որը ենթադրում է քրդական մեծ պետության ստեղծում ազատ Քուրդիստան։ Դա բարձր մակարդակով հայտարարվող երբեմն պաշտոնյաներ Իսրայելի առանձին պաշտոնյաներ քարտեզներ են հրապարակում եւ Սիրիայի տարածքում։ Սիրիայի, Իրաքի, Թուրքիայի եւ Իրանի։ Հիմա նաև թուրք լրագրողներն են վերջերս սկսել խոսել այն մասին, որ սկզբում Իրաքն էր, Իրաքի հյուսիսում կա քրդական ինքնավարություն։ Հետո Սիրիան, սրանք Իսրայելի թշնամիներն են, այն որ 1950-60-ականներին Իսրայելը իր համար ռազմավարություն է մշակել, դրանք հրապարակվել են 1972 թվականին։ Այնտեղ նշված է, որոնք են Իսրայելի թշնամիները՝ Իրաք, Սիրիա, Իրան, Թուրքիա եւ Պակիստան։ Հիմա Իրաքի հյուսիսում կա արդեն ինքնավար Քուրդիստան, Սիրիայի հյուսիսարևմուտքում կա, արևելքում Ռոժավան։ Եվ հիմա Իրանի հետ կապված հակամարտություն Իսրայելը ունի, ամենայն հավանականությամբ դա ավարտված չէ ըստ էության, եւ մենք տեսնում ենք Իրանը որքան դյուրագրգիռ է քրդական գործոնի ակտիվացմանը, եւ այստեղ Իրանն ու Թուրքիան փորձում են համագործակցել, բայց կարծում եմ կստացվի մի իրավիճակ, երբ որ ամեն մեկը կփորձի ինքը իր տարածքը պաշտպանել, այսպես ասած, թույլ չտալով համագործակցության։ Եվ թուրք լրագրողները հիմա այսպես վերնագրային նշում են հաջորդը Թուրքիան է։ Նախորդ օրերի տեղ ունեցած հանդիպումներ, որ Իսրայելը փորձում է Հունաստանի եւ Կիպրոսի հետ դաշինք կազմել ռազմական, Թուրքիան փորձում է դրան դիմագրավելու ինչ որ տարբերակներ գտնել։ Այսինքն ուզում եմ ասել, տարածաշրջանը դեռ եռում է եւ այդ գործընթացները առաջիկա տարիներին բնավ չեն նվազելու։ Այստեղ կարևոր կլինի Միացյալ Նահանգների այն հիմնավոր քաղաքականությունը, մեզ հետաքրքրում է Հայաստանի Հանրապետությունը, բայց կարևոր է նաև թե շուրջը ինչ է կատարվում, պատրաստվել, օրինակ եթե մեր առջև դրվեց մի ընտրության հարց համագործակցել օրինակ Իսրայելի հետ, թե Թուրքիայի հետ, երբ որ նրանք միմյանց դեմ կպատերազմեն, մենք որն ենք ընտրելու, քրդական պետություն է ստեղծվում, մենք կողմ ենք դրան, թե դեմ ենք դրան։ Այս սրանց մասին պետք է թե մեր քաղաքական, թե փորձագիտական շրջանակները ճիշտ է արդեն ուշացած է, բայց գոնե հիմա պետք է սկսեն մտածել դրանց մասին, գրպանում հստակ պատասխաններ ունենալու համար։ Եվ հենց այդ հնարավոր պատասխաններից էլ կախված կլինի, թե Հայաստանը կշարունակի մեծ տերությունների համար դիտարկվել կարևոր տնտեսական գործընկեր, թե ոչ։ Այդ թրիպը Նախիջևանի տարածքով եւ Հայաստանի տարածքով ցանկացած այլ տնտեսական հաղորդակցության ուղիներ, տնտեսական ցանկացած գործարք կարևոր կլինի այս Հայաստանի այսօրվանից սկսած որդեգրած քաղաքականությունից, այսինքն այն վերադառնալու են նախորդ մտքին, որտեղ որոշ ուկայացնողներ ուսումնասիրում են, թե տվյալ երկիրը, տվյալ պետությունը որքանով է կայուն, որքանով է հեռանկարային եւ այսպես ասած պայմանագրունակ, դրանից է կախված լինելու, թե հետագայում ինչպես կհամագործակցեն մեզ համար շահավետ պայմաններով մեր տարածքով կանցնեն այդ մեքենաները կամ մալուխները, թե մեր կարծիքը հաշվի չեն առնի։ Նախիջևանն է այստեղ կապված, մենք տեսնում ենք Նախիջևանի շուրջ որոշակի զարգացումներ, Ադրբեջանը Ալիևը այս տարվա ընթացքում փոխեց նաև Նախիջևանի սահմանադրությունը, այն այսպես ասած բռնակցեց հենց Ադրբեջանին։ Մենք նաև Միացյալ Նահանգների, Հայաստանի Միացյալ Նահանգների դեսպանի խոսքում որոշակի անհամաձայնություն դրա հետ կապված նկատեցինք, որ շեշտեց Նախիջևանի տարածքով դեպի Հայաստանի տարածք եւ Նախիջևանից դեպի Թուրքիայի Կարսի նահանգ, այսպես նա չնշեց Ադրբեջանի Նախիջևանի մասին։ Սա հուշում է, որ Նախիջևանի շուրջ որոշակի հետաքրքրություններ մյուս երկրներ, ինչպես մենք ենք անհանգստանում օրինակ Սյունիքի համար, Սյունիքի տարածքի համար եւ այլն, նույնիսկ Ադրբեջանը ու Ալիևն են անհանգստանում, թե Նախիջևանը կարող է Ադրբեջանի համար թե զարգացման հնարավորություն ապահովել, թե կործանման։ Ալիևի հայրը Հեյդար Ալիևը Նախիջևանի կառավարիչն էր, երբ որ տեղափոխվեց Բաքու եւ դարձավ այնտեղ նախագահ։ Մինչ օրս Ալիևները մնացած քաղաքական ֆիգուրները վախենում են Նախիջևանյան այդ հնարավոր սցենարից, որ Նախիջևանը կարող է վերստին դառնալ
Ադրբեջանի, ամբողջ Ադրբեջանի առաջնորդ, ու Ադրբեջանում այս պահին իշխանափոխության փոխակերպման գործընթացը տեղի ունենում, փորձում են կառավարել տարբեր կլանային շահեր կան, կլաններ կան եւ փորձում են այդ կլաներին զսպել, դրա միջոցով կազմակերպել այնպես, որ Նախիջևանը դառնա Բաքվին լիարժեք ենթակա միավոր, որ այլ պետությունների հետաքրքրությունները այստեղ տեղ չունենան, զսպի թե Թուրքիայի, թե Ռուսաստանի, թե հատկապես Իրանի հնարավոր ազդեցությունը, նույնը ինչ որ նշեցի, մենք մտածում ենք, որ մենք կարողանանք Հայաստանը կարողանա կազմակերպված պետություն ներկայանալ աշխարհին, նույն խնդիրն էլ փորձում է Ադրբեջանը լուծել եւ մեր այդ կազմակերպվածությունից կախված կլինի, թե տնտեսական օգուտները նաեւ քաղաքական եւ ռազմական օգուտների անվտանգության որոշակի երաշխիքներ մեզ կապահովեն, թե չէ, մենք լուրջ տնային աշխատանք ունենք անելու, որ պետք է գնանք այդ աշխատանքները լուծելու, ուշադիր զննելով ամբողջ տարածաշրջանը, ուշադիր պուլսի վրա պահելով բոլոր իրադարձությունները ուշադիր ուսումնասիրելով, բայց անելով այն աշխատանքը, որը մենք պետք է անենք հեռանկարային, այսինքն մեր համար մի քիչ ավելի բարդ է իրավիճակ, երբ որ մենք այսօրվա խնդիրը պետք է լուծենք եւ երկարաժամկետ ռազմավարական խնդիրները պետք է լուծենք, բայց այլ տարբերակ չունենք։ Երբ ասացիք, որ թուրքական մամուլի, այսպես ասած, հաջորդը Թուրքիան է եւ այլն, այսինքն հնարավոր Իսրայելի կողմից միջամտություն Թուրքիայի տարածքում։ Սիրիայի տարածքում այսօր կան թուրքական եւ իսրայելական զորքեր, նրանք շատ որոշ տարածքներում շատ մոտ են գտնվում եւ փոքր-ինչ անզգուշություն եւ կարող է վերածվել անմիջական, թեկուզ ոչ իրենց տարածքներում, բախվել Սիրիայի, բայց Սիրիայի տարածքում նրանք մի քիչ ավելի կայացած երկրներ են եւ կփորձեն թույլ չտալ, որ իրենց տարածքներում տեղ ունենա, չնայած Իսրայելի դեպքում ինքը Իրանի հետ բախման գնաց, վտանգելով իր տարածքը հենց, բայց Թուրքիայի դեպքում կարծում դեռևս կպահպանվի, օրինակ կարող է Կիպրոսի տարածքում, միջերկրական ծովում կամ Սիրիայի կամ Իրաքի տարածքում որոշակի բախումներ հնարավոր են, մանավանդ եթե օրինակ մինչև 1 ամիս առաջ խոսքը քաղաքական առճակատման միմյանց վիրավորելու Հիտլերը դու ես այս մակարդակի վիրավորանքների մակարդակի, բայց հիմա նաև ռազմական պատրաստությունների մասն է խոսքը։ Հա, նաև ցեղասպան դու ես, ոչ դու ես ցեղասպան, այս թեմաներն էլ են շրջանառում։ Իրանի մասով իրենց բարբերաբար արձագանքներ են հնչում, որ ռազմական գործողությունների դեպքում շատ ավելի ուժեղ պատասխան կտան, քան տվեցին հունիսին, իսրայելական կողմը բարբերաբար Միացյալ Նահանգների հետ իրանական հարցով քննարկումների մեջ է, կան շատ դիտարկումներ, որ այնուամենայնիվ Իրանին էլի լինելու է իսրայելական, այսպես ասենք, հարվածներ եւ այլն, հա, այ դուք ինչ եք կանխատեսում, Իրանում պատերազմը բռնկվելու է։ Մի քանի օր առաջ Նեթանյահուն լուրեր տարածվեցին հավաստի աղբյուրներից, այսպես ասած, որ իսրայելական կողմը Միացյալ Նահանգներին ծանուցել է, տեղեկացրել է, որ պատրաստում է Իրանի դեմ նոր գործողությունների, քանի որ Իրանը կրկին սկսել է բալիստիկ հրթիռներ արտադրել եւ միջուկային տեխնոլոգիաները շահագործել։ Կանխատեսումը այնքան էլ լավը չէ, որովհետեւ մենք տեսնում ենք, որ իսկապես այն ծրագրերը, ռազմավարական ծրագրերը, որ ունի Իսրայելը այս տարածաշրջանում, դառնալու հեգեմոն, դառնալու մեծ Իսրայել, ստեղծելու քրդական պետություն, դրանք բոլորը ենթադրում են ոչ միայն Իրաքի, Սիրիայի, նաև Թուրքիայի եւ Իրանի մասնատում։ Մենք տեսնում ենք նրանց ակտիվ գործողությունները ամբողջ տարածաշրջանում, թե իր տարածքների ընդլայնման, թե ազդեցության գոտիների առումով։ Եվ Իրանը այստեղ զգուշանալու լուրջ պատճառներ ունի, մենք այս մասով էլ պետք է ուշադիր լինենք, որ չվերածվենք կողմի, որևէ բախման կողմի։ Դե մենք գիտենք Ադրբեջանը որպես Իսրայելի թիվ 1 դաշնակից ինչպես աջակցել է, շարունակելու նույն ձև աջակցել եւ արևմտյան երկրների վերաբերմունք Ադրբեջանի նկատմամբ նաեւ սրանով է պայմանավորված։ Մենք երբեմն զարմանում ենք, թե ինչի է օրինակ արևմուտքը հանդուրժում Ադրբեջանի ագրեսիան, ագրեսիվ քաղաքականությունը այդ թվում մեր նկատմամբ, Արցախի նկատմամբ տեղի ունեցածը, բայց հանդուրժում է, որովհետև Ադրբեջանը դեռ անելիքներ ունի այս մասով։ Իրանի հետ կապված այս ամենը Իրանում շատ լավ քաջ գիտակցում են, փորձում են Ռուսաստանի, Չինաստանի աջակցության որոշակի ուժերը հավաքել, կենտրոնանալ հնարավոր հակազդեցության վրա, քննարկում են նույնիսկ մայրաքաղաքը տեղափոխելու հարցը, իհարկե մի քիչ էկոլոգիական հիմնավորման, բայց հասկանալի է, որ խոսքը Ադրբեջանի սահմանից հնարավորինս հեռու տանելու մասին է։ Այդ ենթադրությունը կարող ենք այդպես անել,
ջրի խնդրի պակասի պատճառով է այնտեղ հիմնավորումը բերվում, բայց ամռանը տեղի ունեցածը եկավ հավաստելու, որ մայրաքաղաքը այնքան էլ ապահով վայրում չէ։ Եվ հիմա նմանատիպ խոսակցությունները բնավ պատահական չեն։ Ամենայն դեպս կանխատեսումները այդպեսին են, որ առաջիկա 1-2 տարվա ընթացքում իսրայելական այդ քրդական պետության ստեղծման գործընթացը ել ավելի առաջ է մղվելու, այդ թվում Իրանի համար հնարավոր լուրջ վտանգներով։ Իրանում այս ամենը շատ լավ գիտակցում են, փորձում են կազմակերպել։ Հիմա ըստ տարբեր տեղեկությունների իրանական ռազմական ուժերը գործողություններ են իրականացնում Իրաքի սահմանին գտնվող իրաքյան տարածքներում, փորձում են կառավարել իրավիճակը, թույլ չտալ անջատողական շարժումներ, ապստամբական որոշակի ուժեր, ահաբեկչական ինչ-որ մուտքեր։ Թուրքիան Իրանի հետ սահմանին մեծ պատ է կառուցում, այդ նույն տեղափոխությունները կանխելու հնարավոր դիվերսիոն խմբերի տեղափոխությունները կանխելու համար։ Նախապատրաստական իրավիճակը, ինչպես հիմա եվրոպական երկրներն են նախապատրաստում Ռուսաստանի դեմ հնարավոր պատերազմի կանխատեսելու որոշակի երկարատև ժամկետներ, մեծացնելով իրենց ռազմական բյուջեները, նույնիսկ աշխարհի մնացած երկրները։ Իհարկե այդ կանխատեսումը շեշտում եմ, այնքան էլ լավը չէ, բայց սրանք հույս կա, որ կարող է որոշակի իրավիճակում օրինակ միջուկային տեխնոլոգիաների հետ կապված կամ տարածաշրջանային հաղորդակցության ուղիների հետ կապված կնստեն մի սեղանի շուրջ եւ խոսեն, այստեղ կարևոր է Միացյալ Նահանգներ, Եվրոպա որոշակի պայմանավորվածություն, օրինակ Իրանի հարցում կան նրանց միջև էլ կան որոշակի հակասություններ, Իսրայելի ծրագրերը այնպես չի որ բոլոր եվրոպական երկրներն են ողջունում։ Բայց ինչ է կարծում, պարոն Հովհաննիսյան, եթե վատթարագույն սցենարը գնա, այսինքն համաձայնություններ չլինեն, Իրանում ինչ-որ ռազմական գործողություններ սկսվի, հա, Սիրիայի տարածքում իրավիճակը թեժանա, Թուրքիան ինչ-որ ձևով ներգրավի, այս մեր, այսպես ասեմ, խաղաղության գործընթացը կպայթի։ Մենք պետք է վերադառնանք ամենասկզբի մտքին, որ այդ ժամանակ կարևոր կլինի, թե մենք կազմակերպվածության ինչ մակարդակ ունենք եւ որն է մեր մոտեցումը, որ նպատակի կողքին ենք, այսպես ասած։ Բայց այդ ընտրությունը պարտադիր է լինելու։ Այսինքն կարող է այսպես չեզոք մնալ, ոչ ձեզ հետ, ոչ նգրացեք ձեր հարցերը։ Չի լինելու երկար չեզոքություն պահպանել։ Տեսեք, մի պրիմիտիվ օրինակ պետք է բերենք, եթե օրինակ Միացյալ Նահանգները մեզ առաջարկում է ինչ-որ գործարք է առաջարկում, եթե մենք համաձայնում ենք իր հետ գործընկերային շարունակում ենք, եթե չենք համաձայնում, բայց վաղը մյուս օրը մենք խնդիր ենք ունենում, մենք ենք դիմում Միացյալ Նահանգներին, նա մեզ հիշեցնելու է, որ մի ժամանակ առաջ մենք իրեն մերժել ենք։ Այս տրամաբանության մեջ է, սա ինչպես մարդկային հարաբերությունների տիրույթում, նույնիսկ պետությունների միջև։ Հիմա պետությունը ինչքանով կազմակերպված կան, այդ կազմակերպությունը ինչ է ենթադրում, կանխատեսումներ, վերլուծություններ, ռազմավարություններ, հնարավոր են, որ նշեցի պատասխանը գրպանը ունենալ, հենց դրա մասին է։ Այսինքն ցանկացած պահի օգտագործել տվյալ որոշումը իրավական ակտերի տեսքով, հասարակական տրամադրությունների տեսքով, քաղաքացիների տեղաշարժերի տեսքով եւ այլն, որպեսզի տվյալ իրավիճակում չեմ ասի ընդհանրապես չտուժել, գոնե քիչ տուժել։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս Գեղարդ գիտավայրելուծական հիմնադրամի փորձագետ Վահրամ Հովհաննիսյանն էր։